դուք իրավունք ունեք փոխարինելու կամ վերադարձնելու պատշաճ վրայքի ապրանքը ձեզ հանձնելու օրվանից 14 օրվա ընթացքում, եթե իհարկե վաճառողը ավելի երկար ժամկետ չի հայտարարի։ Դուք իրավունք ունեք վերադարձնելու կամ փոխարինելու պատշաճ վրայքի ոչ պայմանային ապրանքը այլ ձևի, չափի, գույնի կամ համաման կոմպլեկտայնության այլ ապրանքի հետ այն վաճառողից, որից ձեռք եք բերել այդ ապրանքը կամ վաճառի հայտարարությամբ այլ վայրում, եթե ձեռք բերված ապրանքը հարմար չէ, ձևով, գույնով, եզրաչափքերով, չափով կամ այլ պատճառներով չի կարող օգտագործել իր նպատակային նշանակությամբ, գնի տարբերության դեպքում անհրաժեշտ վերահաշվարկ կատարելով վաճառողի մոտ։ Նշենք նաև, որ պատշաճ վրայքի ոչ պայմանային ապրանքը վերադարձվում կամ փոխարինվում է, եթե այն չի օգտագործվել, պահպանվել են դրա ապրանքատեսքը, սպառողական հատկանիշները, կապարակնիկները և ապրանքային պիտակները։ Արկա է վճարման փաստը հաստատող փաստաթուղթ կամ այլ հաշվարկային փաստաթուղթ, ինչպես նաև արկա է տվյալ ապրանքը հենց այդ վաճառողից ձեռք բերելու մասին ապացույցներ։ Ընդ որում, պատշաճ վրայքի ոչ պայմանային ապրանքը փոխարինելու կամ վերադարձնելու նպատակով վաճառողի գտնվելու վայր հասնելու հետ կապված ծախսերը կատարվում են գնորդի հաշվին, եթե այլ բան նախատեսված չէ կողմերի համաձայնությամբ։